Ֆորտունա եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը հատուկ թողարկմամբ։ Եվ այսպես շարունակում ենք ներկայացնել Վանաձորի Աղայան 74.1 հասցեում տեղի ունեցած արտակարգ դեպքի մանրամասները։ Հիշեցնեմ, որ Գարմ Օվսիսյանը եղել է դեպքի վայրում և այժմ պատրաստ է ռեպորտաժը հեռարձակման։ Դիտենք ու կվերադառնանք։ Վանաձորի Աղայան 74.1 հասցեի շենքի վերելակը վերջին անգամ փորձաքննություն անցել է նախորդ տարվա վերջին։ Որն է եղել վերելակի խափանման պատճառը, սպասարկողը դժվարանում է պատասխանել, փաստն այն է, որ վերելակի անսարքության պատճառով երկու անչափահաս աղջիկ է տուժել։ Հիմա վերջնական ոչ մի բան չեմ կարող ասել, մինչև վաղը բարձրանում էինք վերելակով, երրորդ հարկում մեր երրորդ ընկերուհին դուրս եկավ, մենք բարձրանում էինք 8-րդ հարկ, 4-րդ հարկում վերելակի դռները բացվեցին, դե մեզ թվաց երբի խափանվել է ինչ-որ բան, դուրս եկանք, որպեսզի ոտքով հանգիստ բարձրանայինք շարից փորփրցանքից հեռու, բայց բարձվեց վերելակի դռները փակվեցին, առաջի դռները, ընկերուհիս մնաց արանքում, իսկ ես վերելակով բարձրացավ, ես վերելակի մեջ էի, ձեռքս գցեցի, որ օգնեմ ընկերուհուս, բռնեմ, որպեսզի չընկնի, բայց ձեռքս մնաց վերելակի ու այդ հարկի պատի տակ ու տենց ընկերուհիս ընկավ, ես մի քիչ բարձացավ վերելակով ու կանգ առավ, սկսեցի օգնություն գոռալ, բոլոր հարևանները հավաքվեցին, բացեցին դռները ու այդպես հետո հայտնեցի, որ Լուսինեն էլ արդեն ներքև էր ընկել։ Փորձելով ընկնելուց փրկել ընկերուհուն, Վիկան վնասել է ձեռքը Լուսինեին օգնել, սակայն չի կարողացել։ Աղջկա օգնության կանչին վրա հասած հարևանները նկուղային հարկից հանել են 15-ամյա Լուսինե Զաքարյանին։ Վերջինս բազմաթիվ մարմնական վնասվածքներով շտապ բուժօգնության մեքենայով տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն։ Հիվանդանոց ընդունման պահին տուժողի վիճակը գնահատվել է ծանր համապատասխան բուժմիջամտություններից, հետո վիճակը կայուն է միջին ծանրության։ Բաժանմունքում ցույց է տվել առաջի օգնություն, որոշակի կայունացնող հակաշոկային միջամտություններ, որից հետո հիվանդի վիճակը հիմա միջին ծանրության կայուն։ Վնասված է ուրեմն աչից կոնքազրային հոդածախից սերունքը, կոտրվածքներ, կոտրված է քիթը, չի բացառված ողնաշարի վնասվածքը, որի համար անհրաժեշտ է համակարգչային տոմոգրաֆիան, և չնայած ռենտգեն նկարների վրա գլխի վնասվածք չկա, բայց անհրաժեշտ է նաև կանգուղեղի համակարգչային տոմոգրաֆիա։ Դուժողը մի շարք հետազոտություններ կանցնի և հետագա բուժումը կստանա մայրաքաղաքում։ Միանշանակա իրան տեղափոխելու կարիք, որովհետև մեր հետազոտությունները չեն բավարարում հիվանդին լիարժեք ախտորոշելու նպատակով, անհրաժեշտ է համակարգչային տոմոգրաֆիա, որով Վանաձորի բժշկական կենտրոնում հնարավոր չէ կազմակերպել, պետք է երեխան տեղափոխվի Երևան քաղաք, համակարգչային տոմոգրաֆիա կազմակերպելու լիարժեք ախտորոշելու և հետագա մասնագիտացված բուժման նպատակով։ Վերելակը դեպքից հետո աշխատում է անխափան ճոպանների և անսարքության խնդիր չկա, վստահեցնում են պատասխանատուները, իսկ դեպքի մանրամասները կպարզի հետաքննությունը, այս նպատակով հատուկ հանձնաժողով է ստեղծվել։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականի տաղավարում տեղի ունեցածի վերաբերյալ պարզաբանումներ է տվել Էդիկ Պողոսյանը, ով հանդիսանում է տվյալ վերելակի անվտանգ շահագործման պատասխանատու։ Այժմ առաջարկում եմ դիտել հանդիպման ձայնագրությունը։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, այժմ մեր տաղավարում հյուրընկալել ենք Էդիկ Պողոսյանին, ով հանդիսանում է վերելակի անվտանգ շահագործման պատասխանատու։ Բարի երեկո, շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալություն։ Նախ իհարկե ցավակցում եմ այդ երեխային, որ ընկել է։ Հիմա լրատվամիջոցները լու են թողարկել, թե իբր ճոպանները կտրվել, վերելակը ընկել է։ Ասեմ, որ դա իրականությանը չի համապատասխանում, ներկա պահին վերելակը նույնիսկ շահագործման ենթակա է, ուղղակի անջատված է, մինչև համապատասխան փորձաքննություն կանցկացվի դեպքի առիթով։ Միակ բանը, ինչ է կատարվել, դռները բաց վիճակը, վերելակը մի փոքր նորմալից ավելա բարձացել, թե դուրս գալու սա եղել, ոնց սա եղել, այդ մանրամասները չեմ կարող ասեմ, այդ արանքով ընկելա ներքև։ Շատ բար, և գիտեմ, որ բոլորովին վերջերս է վերելակը փորձաքննության ենթարկվել և գործունեության հստակ ժամկետի մեջ էր այդ փորձաքննությունից, հետո ինչ կարող է ասել։ Վերելակի փորձաքննությունը կատարվել է ցեխանվտանգության ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղի կողմից անցած տարվա նոյեմբեր ամսին, հիմա դա դեռ մի տարվա ուժի մեջ է։
անգամ բան կարամ ասեմ, իսկ մանրամասներին չեմ տիրապետեմ, նույնիսկ ես էլ չեմ կարող ասել, թե դա հստակ ինչա կատարվե։ Միակ բանը կարող եմ ասել, որ ներկա պահին վերելակը շահագործման ենթակա է։ Շատ բար, եվ մենք կադրերում էլ տեսանք, որ դուք դեպքի վայրում եք, այնուամենայնիվ որևէ եզրակացություն ինչի հետևանք կարող էր լինել դեպքը։ Ես չեմ կարող ասել, քանի որ հստակ չեմ կարող տիրապետ, չեմ տիրապետեմ ինֆորմացիային։ Հնարավոր է, ինչ-որ տեխնիկական զամիկանի այ պատճառով դռները բաց ժամանակ շարժված լինի, բայց իմ ներկայացած ժամանակ, թե չէ, իմ ներկայացած ժամանակ բնականոն աշխատանքի մեջ էր։ Շատ բար, եւ որպես ոլորտի մասնագետ, այնուամենայնիվ կոնկրետ տվյալ վերելակի նաեւ շահագործման պատասխանատու, դուք հերքում եք լրատվամիջոցների այն տեղեկությունները, որ փաստորեն անսարքության հետևանքով է այդ ամենը տեղի ունեցել եւ անսարք է վերելակը։ Չէ, անսարք, վերելակը անսարք չի, վերելակը աշխատում է։ Միակ բանը, որ այդ արդեն ես չեմ կարող, նույնիսկ չեմ էլ կարող պատկերացնել, թե դա ոնց է կատարվել, որովհետև եթե նույնիսկ մի 10 սանտիմետր, 20 սանտիմետր բարձր լինել, նրանքով ոնց պետք է ընկներ։ Շատ բարի, ունեք ավելացնելու որևէ բան։ Ավելացնելու հիմա ոչ մի, ոչինչ չեմ կարող ասել, ես ինքսել դեռային մոդել հարցականները շատ են։ Ես միայն կարող եմ ասել, որ ներկա պահին ես այնտեղ հասել եմ, վերելակա իհարկե շահագործման ենթակա էր, ուղղակի դուռներ բաց, անջատվել է, դուռը փակվել, պլոմբը մինչև համապատասխան մասնագետների հետ փորձականություն կանցկացվի, կպարզվի, ոնց է դեպքը կատարվել, բայց այն, որ վերելակի ճոպանները կտրվել են ու վերելակն ընկել է, դա իրականությանը չի համապատասխանում։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, իմ զրուցակիցը Էդիկ Պողոսյանն էր, ով հանդիսանում է տվյալ վերելակի անվտանգ շահագործման պատասխանատուն։ Ես տեղեկացնեմ, որ դեպքի հետևանքով վիրավորվել է երկու երեխա, մեկին տեղափոխել են մայրաքաղաք։ Նրա վիճակի մասին տեղեկություններ տեղում իմանալու համար մայրաքաղաք է մեկնել նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Քաղաքապետարանից տեղեկանում ենք, որ քաղաքապետարանը նաև պատրաստակամություն է հայտնել ընթացիկ ծախսերը հոգալու։ Այժմ ժամանակն է իմանալ, թե ինչ վիճակում են գտնվում Վանաձորի վերելակներն առհասարակ։ Իհարկե այս դժբախտ պատահարը տեղի է ունեցել ոչ թե վերելակի հիմնական անսարքության, այնիվ ինչ է կատարվում վերելակների հետ Վանաձորի, կպարզենք Հերմինե Յավրյանից, ով հանդիսանում է Վանաձորյան օրեր հաղորդաշարի լրագրողը և լավատեղյակ է Վանաձորի խնդիրներին։ Հերմինե, ինչ կարող ես ասել առհասարակ վիճակի մասին։ Սարգիս, նախ նշեմ, որ Վանաձոր քաղաքում առկա է 166 վերելակ, որոնցից շահագործվում է 110, մոտավորապես 60 վերելակ անսարք է և չի շահագործվում ներկայումս։ Անսարքությունը և վերելակների շահագործումը հիմնականում փորձաքննություն են անցնում և դրանից հետո է պարզվում։ Նշեմ, որ փորձաքննություն տարեկան նշանակվում է արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետների կողմից, և սակայն մեկ այլ խնդիր կա այս ոլորտում, որ հիմնական շահագործողները հանդիսանում են համատիրությունները, և համատիրությունների ենթակայության տակ լինում են 10-ից ավելի վերելակներ, որոնք փորձաքննություն չեն անցնում կամ անցնելու դեպքում հաստատվում են միայն մեկից մի քանիսը, 1-2-ը։ Այս դեպքում նաև բնակիչների կողմից մտահոգություններ կան, և որոնք պետք է անվտանգության նկատառումներից ելնելով հաշվի առնել և փորձաքննությունը անպայման անցկացնել։ Նշեմ, որ տարիներ առաջ Վանաձորի քաղաքապետարանի կողմից համայնքային միջոցներով վերելակներ նորոգվում էին։ Մոտավորապես 2011 թվականին 11 վերելակ է նորոգվել, 2012 թվականին ընդհանուր առմամբ 37 վերելակի նորոգման ծախս է Վանաձորի քաղաքապետարանը աշխատանքները իրականացրել։ Նշեմ, որ Վանաձոր քաղաքի ամենահին վերելակը 50 տարեկան է, իսկ ամենանոր վերելակը 31, ցանկալի էր, որ վերջին տարիներին ևս կառուցվեին կամ վերանորոգվեին։ Ինչը վերաբերում է ընդհանուր վերագործարկմանը շենքերի, վերելակների, նշեմ, որ բարձրահարկ շենքերում, հիմնականում բազմաբնակարան շենքերում, բնակիչների ամբողջությամբ չբնակեցման պատճառով քիչ թվականակի բնակիչների ֆինանսական միջոցներից ելնելով շատ վերելակներ չեն նորոգվում։ Մոտավորապես 2012-ից 15 թվականների ընթացքում քաղաքապետարանը առաջարկում էր 500 000 դրամ տրամադրել վերելակի վերագործարկման համար, սակայն անկախ վերելակի ընդհանուր ծախսի արժեքից։
Քանի որ դրական ծախսը կարող էր 1 միլիոնից 2, 3 միլիոն արժեք ունենալ, եւ քաղաքապետարանը դրամադրելու էր միայն 500 000 դրամը, քաղաքացիները, բնակիչները այս պայմաններով չէին կարող նորոգել, եւ այս է պատճառը, որ Վանաձորի շատ բազմաբնակարան շենքերում վերելակներ չեն գործում. Մեկ այլ հարց է նաեւ վերանորոգման հարցը, գործող վերելակների. Ցանկալի է, որ բնակիչները անվտանգության նկատառումներից ելնելով կանչեն կոնկրետ մասնագետների եւ ոչ թե ուղղակի գիտակների, ովքեր կարող են տվյալ պահին վերացնել որոշակի թերություններ եւ խնդիրը մնա հիմնական։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տուժած երեխային տեղափոխել են մայրաքաղաք, նրա առողջական վիճակի մասին տեղեկություններ կներկայացնենք մեր հաջորդ թողարկումներում։